Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բունդեսթագի պատգամավորները Արցախում են տեղում իրադրությանը ծանոթանալու եւ ինչպես ասում են, առաջին ձեռքից տեղեկատվություն ստանալու համար։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությանը քաջածանոթ են, հարգում են ազգերի ինքնորոշման իրավունքը եւ գտնում են, որ խնդիրը միայն խաղաղ ճանապարհով պետք է լուծվի։ Գերմանիայում մեր խմբակցությունները առայժմ ընդամենը ուրախ են նրա համար, որ պատերազմական գործողությունները դադարեցվել են, այն դեպիզով, որ ոչ պատերազմական գործողություններին, միայն խաղաղ ճանապարհներով հարցելուցում։ Եվ անդրադառնալով ես որպես ձախ կուսակցություն ներկայացուցիչ, մենք հատկապես կողմ ենք միայն խաղաղ ճանապարհով քննի լուսմանը, ոչ պատերազմական ցանկացած միջոցի։ Ես չգիտեմ, թե Մերկելը ինչ է մտածում, բայց մենք այդպես ենք մտածում, այդպես ենք տեսնում հարցի լուծումը, եւ գուցե թե եւ իսկապես Գերմանիան կարողանա ինչ-որ ազդեցություն ունենալ այս հարցում։ Մենք կողմ ենք ազգերի ինքնորոշման իրավունքին, դա պետք է տեղի ունենա խաղաղ ճանապարհով, եւ մենք ձախերս գտնում ենք, որ բոլոր մարդիկ պետք է կարողանան ստեղծել մի միջավայր, որտեղ կարողանան մարդկային հարաբերություններ ստեղծել, այլ ոչ թե արհավիճքներ։ Մեզ համար անընդունելի են այն ռազմական հանցագործությունները, որ վերջերս տեղի ունեցան, դրանք կրում են իսլամական պետության ձեռագիրը։ Աշխարհին եւս մեկ պատերազմի օջախ պետք չէ, գտնում են գերմանացի խորհրդարանականները, ահա թե ինչու ամեն ջանքով պետք է բացառել հակամարտության կարգավորման ռազմական տարբերակը։ Ցավոք, Էրդողանի նման խառնակիչները այլ մոտեցում ունեն, ինչը դատապարտում է նաեւ ազգությամբ թուրք պատգամավորը։ Մենք իսկապես ցանկանում ենք, որ ճանաչվի Օսմանյան կայսրության կողմից իրականացված ցեղասպանությունը եւ հարգվի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Եթե 120 տարի առաջ Բեռլինի կոնգրեսում առաջ քաշված խնդիրները լուծում ստանային, այսօր խնդիրներ չէին ունենա։ Ղարաբաղյան հարցը միայն խաղաղ ճանապարհով պիտի լուծվի։ Ի վերջո, ով ուզում է անջատվել, պիտի կարողանա անջատվել։ Ցանկացած արճակատում պատմականորեն աճում է եւ ունի յուրահատկությունները։ Արցախը մեծամասամբ հայերով բնակեցված լինելով, արհեստականորեն անջատվել է Հայաստանից եւ ճնշումների է ենթարկվել։ Դա պիտի դիտարկենք տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունների ենթատեքստում։ Գիտենք, որ Էրդողանը մեծ նկարտումներ ունի տարածաշրջանում եւ պատերազմ է հրահրում իր շահերին հետամուտ լինելով։ Ուլա Յելպկեն Բունդեսթագում հանդես է եկել հայոց ցեղասպանության ճանաչման նախաձեռնությամբ, նրա կուսակիցները պաշտպանել են նախաձեռնությունը։ Շատերին դա դուր չի գա ցեղասպանության ճանաչումը Գերմանիայի կողմից, հատկապես բռնապետ Էրդողանին, որը հիմնական, այսպես ասած, պատերազմական լարերը ձգողն է տարածաշրջանում մեծ նկարտումներով, նաև հրահրող է եւ սադրող է շատ պատերազմական գործողությունների, բայց մենք լիահույս ենք, որ այդ ճանաչումը ի հեճուկս այդ ամենը, եթե իրականանա, ապա դա նոր ճանապարհ կհարթի, նոր ուրեմն կարծիքներ կձևավորի, նոր ճանապարհներ կբացի, որպեսզի ուրեմն գանք դեպի խնդրի խաղաղ լուծմանը նաև ճանաչման միջոցով Արցախի ինքնորոշման։ Արցախի նախագահի հետ հանդիպմանը քննարկվել են նաև մեր երկրի եւ Գերմանիայի քաղաքական ուժերի միջև կապերի հաստատման ու խորացման առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյանը կարևորել է նման համագործակցությունն Արցախի համար, արժևորելով այն Գերմանիայի հետ բարեկամական կապերի ամրապնդման տեսանկյունից։ Մարինե Մկրչյան, Մհեր Մկրչյան, օր